Հատիս լեռան գագաթին կառուցվող Հիսուս Քրիստոսի արձանը մեծ ոգևորություն է առաջացրել հատկապես հարակից գյուղերում։ Թեև բացմանը դեռ մեկ տարի կա, բայց բնակավայրում արդեն անսովոր եռուզեռ է ու աշխուժություն։ Ոնց է հիմա, որ կառուցում ենք, տարբերություն կա, շինարարությունն է, աշխատանքը, աշխուժությունն է, կա գյուղում, թե չկա։ Տարբերությունը շատ է։ 2 դոլարով հող չէին կարող ծախել։ Հետը մենակ արդեն մեր համար, գյուղացու համար պլյուս է։ 10 անգամ էլ է թանկանալ, 20 անգամ էլ պետք է պատրաստ լինեք, բոլորդ էլ, ով գնացել է դուրս, թող հետ վերադառնա։ Մեծ աշխատատեղեր է բացվելու, որ պարզ է հենց ստեղից մարդիկ պետք է գան։ Աշխատանքը սաղ ձեր տրամադրության տակ է։ Ամբողջ աշխարհը գիտի։ Հայ ժողովուրդը կառուցող է, ստեղծող է, քարից հաց քամող է, ամենալավ արհեստավորը, գիտնականը, արվեստագետը, ամենալավը հայերն են։ Եկող տարի բացեցինք, այս ճանապարհն էլ տեղ դադար չի լինելու։ Այսօր հազարավոր զանգեր կան, որ ուզում են գանք աշխարհի տարբեր ծայրերից, Ամերիկայից, Իտալիայից, Ֆրանսիայից, ցանկացած տեղից, երբ է բացվելու, երբ են գալու։ Եվ ճանաչված աստղեր են ուզում գան, որ հենց ստե նկարահանեն։ Այնպես որ հնարավորությունը տրված է, ժպիտը դեմքների, դուխները տեղը, այդքան դիմացել եք, հիմա կազմակերպեք, ամեն ինչ լավ է լինելու։ Պարոն Ծառուկյան, Ասա եղբայր։ մինչև այսօր դու մեր կողքին ես եղել, ամեն ինչ արել ես մեր ժողովրդի Բան չեմ արել, նոր ենք անում։ Այդ այ գիտես ինչ, անել է, ձեր ցավը տանեմ, անհատական օգնել է դա ցանկացած մարդ իր հնարավորության սահմանը օգ։ Այսօր մենք խոշոր հարցեր պետք է լուծենք, որ մարդը լիարժեք կարողանա ինքն էլ լավ ապրի։ Շատ բան ես Ասեմ, արել։ այսօր ես ծրագիր եմ արել, որ 20-30 միլիոն մարդ գա, դուք մի հատ էլ, երկու հատ էլ ուրիշ ծրագիր անեն, ասենք այդ ծրագիրը ոչ թե միայն մեր այս տարածքին է օգուտ, ամբողջ Հայաստանին։ Գյումրի էլ են գնալու, Ջերմուկ էլ են գնալու, Սևան էլ են գնալու, փող են ծախսելու, տեսնելու են, բոլորի մոտ էլ փոփոխությունը կյանքում լինելու է։ Հա մի հատ Ծառուկյան էս արեց, պետությունն էլ թող երկու հատ խոշոր ծրագիր անի։ Ես ուզում եմ մեր Նոր Գյուղ համայնքի կողմից շնորհակալություն հայտնենք ձեր այցի հետ կապված ու նաև քիչ առաջ որ դուք նշեցիք աշխատատեղերի հետ կապված լիքը երիտասարդներ ունենք, որ բանակից եկել են, ցանկություն ունեն հետագայում, մոտ ապագայում, եթե առաջն Աստված ավարտին հասցնենք մեր այս ամեն ինչը, գոնե ամեն համայնքներից կընդգրկվեն մարդիկ, ովքեր որ Ես նոր ցանկություն ասեցի, հայտնողները շատ այո, դա առաջնային իրենց համար է, այդքան մարդա լինելու սպասարկումը կազմակերպել է, ճոպանուղի է, վերևն է, թանգարան է, ամեն ինչ էլ կա։ Սա արած է մեր տարածքի համար։ Հարցը կար, որ ուրիշ տեղ կառուցենք, բայց ես նայելով, որ թող իմ տարածքի ժողովուրդն էլ մի քիչ լավ զգա, մի քիչ ժպիտ գա Դրա համար էլ, դեմքերի։ պարոն Շատ Ծառուկյան, մենք շնորհակալ։ շատ հպարտ ենք, այսօր որ դու անում ես այդ, ճանաչվում ենք ամբողջ Աշխարհով աշխարհով մեկ։ մեկ, աշխարհով մեկ։ Հիմա ձեզ ասեմ, մի հատ էլ կողքն եմ կառուցում, ասի Նոյան տապանը, 137 մետր երկարությամբ, հիմա այդ ամեն ինչը կազմակերպվում է, կարևոր է ժողովուրդ։ Գումարի չափսը չի ով ինչքան ունի, կարևորը մարդու կատարած գործն է։ Միշտ ասել եմ, հայրենիքը ոչ թե բաժակաճառ են ասում, այլ պետք է նոր ես տեսա մեկին հարց տվեց, ինքը սուսուփուս թողեց, ասեց այդքան խոսում ես, դոշ ես ծեծում հայրենիք, մի հատ ասա ինչ ես արել։ Էй չարած բան չունի, ինչ աս, թողեց գնաց։